բոլորին, ձեզ հետ Լյովն է եւ ես այսօր ձեր համար պատրաստել եմ top 5 չիթերսկի Cleo սկրիպտեր։ Սկսենք առաջինից։ Առաջինը Դգան է, որը աշխատում է Samp-RP, Advanced RP, այդ վրա ուղղակի դու պետք է ունենաս զենքի լիցենզիա։ Իսկ Diamond-ում ես չեմ փորձել, կարաք դուք ինքներդ փորձեք եւ դե համոզվեք։ Դե որպեսզի ակտիվացնել այդ չիտը, գնում ենք այսպես չաթում Դգան։ Եվ բերում է այսենց մի պատուհան, ստեղ դուք կարող ընտրեք այդ որ զենքը որ ուզում եք, օրինակ ես ուզում եմ AK-47 ու քանի պատրոն, այդ օրինակ 100։ Եվ ահա, մեր AK-47-ը։ Դե ինչ, անցնենք մյուս Cleo-ին։ Cleo-ն այդքան էլ չի, ինքը թողում է փոխել սկինը, բայց երբ որ քո սկինը փոխում ես, մենակ դու ես կարող տենաս։ Այս Cleo-ն կարող օգտակար լինի օրինակ յութուբերներին, ովքեր վիդեո են նկարում Samp-ում եւ ուզում են իրենց սարքած սկինը դնեն առանց գնելու։ Որպեսզի ակտիվացնել այդ կամանդը, գրում ենք f skin չաթում եւ ID սկինի, օրինակ 25 կամ 48 եւ այսպես շարունակ։ Անցնենք հաջորդին։ Cleo-ն նախորդների նման տաշերական, տաշերսկի Cleo է, կոչվում է Pro Aim։ Որպեսզի ակտիվացնել Pro Aim-ը, սեղմում ենք F10։ Տակը գրում է Pro Aim on, եւ եթե նորից ենք սեղմում, գրում է off։ Հիմա ես ինձ կախարդեմ զենք։ Եվ պրիցելը գնաց իրա վրա, երբ որ մենք կրակում ենք, մոտիկացնում է պերսոնաժին եւ դու կարողանում ես սպանել մարդուն։ Անցնենք հաջորդ Cleo-ին։ Իսկ մյուս Cleo-ն կոչվում է Autoshot։ Այս Cleo-ի օգնությամբ դուք կարող եք ուղղակի պրիցելը պահել սկինի վրա եւ ինքը ավտոմատ կկրակի։ Հիմա մեր Դգանով մենք կսարքենք Deagle։ Պրիցելը պահում ենք սկինի վրա եւ հոպ, ինքը ավտոմատ կրակում է։ Անցնենք հաջորդ չիտին։ Վերջին Cleo-ն Samp-RP խաղացողների համար է, կօգնի, որ արագ փողերով բարձրանալ եւ դառնալ մաժոր։ Սա ֆերմերի բոտ է, գնում ենք checkpoint-ի մոտ, սկսում ենք աշխատանքը։ Ու գնում ենք կուստ հավաքելու։ Այս բոտի համար ձեզ ոչ ոք չի կարող զաբանից անի, որովհետև այս բոտը вообще անպալիվ է։ Ոչ ինչ որ տրանսպորտի միջով անցնում, ոչ։ Մոտիկանում ենք այս դեղին checkpoint-ին եւ սեղմում ենք բեզեն միաժամանակ։ Ներքևը մի հատ надпись է հայտնվում եւ սկսում ենք աշխատելը։ Իմ տոպերը վերջացան եւ եթե ես ձեզ օգտակար եղա, խնդրում եմ դրեք լայք եւ դրանով դուք կարտահայտեք ձեր շնորհակալությունը իմ հանդեպ։ Բոլորին հաջողություն։